Ողջույն, հարգելի հետևորդներ, սկսում ենք մեր խաղարկությունը։ Ինչպես արդեն նկատած կլինեք, խաղարկությունը լինում է ելակետ լրատվականի նախագծերի հաղորդաշարերի շուրջ։ Այսօր ընտրել ենք ազգային գույներ հաղորդաշարը։ Գուցե շատերի ծանոթ է, շատերի ոչ, եթե ծանոթ էլ չէ, ծանոթացեք, խորհուրդ եմ տալիս, եթե ոչ խաղարկությանը մասնակցելու համար, այլ առհասարակ բավականին հետաքրքիր հյուրեր ենք ունենում։ Եվ այսպես մասնակից հաղթողը նվեր կստանա ներքևում ցուցադրված կարմիր շրթներկը։ Մրցույթը բավականին հեշտ է, որովհետև ընդամենը 1 հարց է նախատեսված։ Նշեմ, որ պարտադիր կանոն է հետևելը ընդամենը 2 Instagram-յան էջերի, ելակետ բլոգ Instagram-յան էջին և մեր նոր նախագծերից մեկի հեղինակի աշխատանքային էջին, Ստելա Ակլյան Instagram-յան էջին։ Հետևեք Ստելայի աշխատանքային էջին, որպեսզի նաև տեղեկանաք, թե ինչ հետաքրքիր նոր նախագիծ է սպասվում։ Եվ այսպես, անցանք հարցին։ Նշում եք ընդամենը 1 հարցի պատասխան, 10 անձի անուն, որոնք մասնակցել են ազգային գույներ հաղորդաշարին։ Եթե չգիտեք, չեք նայել կամ նայել եք չեք հիշում, հուշում եմ անում, մտնում եք ելակետ բլոգ YouTube-յան ալիքը կամ ելակետ News Agency YouTube-յան ալիքը, երկու տեղում էլ կա ազգային գույների playlist-ը։ Գտնում եք playlist-ը, մտնում եք եւ այնտեղ բոլոր մասնակիցները կան։ Եվ վստահ եմ, որոնման արդյունքում, անունները գտնելու արդյունքում ձեզ նաեւ շատ կհետաքրքրի այն թեմաները, որոնց անդրադառնում են մեր հյուրերը։ Հիշեցնեմ, որ պատասխաններն ուղարկելու եք image-ին։ Այսքանը։